Bind bana. Ձեռքը ինչ ասա։ Ժողովուր ջան, չի կարելի։ Նորմալ ասում են։ Նորմալ ասում ես, այլ մեկ։ Դուրս արել։ Որ ասում եք, չի նվել, ուզում եք ես լավ գիտեմ, չէ՞ կփոխվի։ Դե որ ասում են, միանգամից հասկացեք, դուրս արել։ Միանգամից հասկանում ու դուրս ենք գալ։ 5 անգամ կկնեմ։ Ինչ ասի, հա դե դուք ոնց ուզում եք, դա ցանում եք, հա դուք։